Ամերիկայում ու Ռուսաստանում կամ Եվրոպայում կտեսնես դու միշտ էլ հայ, հայ, հայ ու երբ տեսնում ես ուրախ կանում ես ուզում ես որ շուտ վերադառնա ու պարտիզանը մեզ հետ կապ չունի սա պատմություն է եղբայրների մասին ջան, ջան, ջան որ միշտ վիճում են կամ բաժանվում են վերջում հաշտվում են ջան, ախպերը ջան Ջան Չեմ տեսնում ձեր ձեռնոցները Չեմ տեսնում ձեր դիմակները La Casa de Papa Commedia La Casa de Papa Հորանց տունը Մենակ թե չգտնեն Դիմանալն անհնար է Հատնտիր արևածաղիկներ ապա չի Եթե ուզում ես հաճախորդի պակաս չունենաս, պիտի ունենաս լավ բարմեն, այսինքն բիրմեն, ու լավ գարեջը, այսինքն դիլիջան, իսկական բիրմենը պիտի գարեջերի գույնից ջոգի, ինքը վերին արտի ծորենից է, թե ներքին արտի գարուց։ Դիլիջան գարեջուր, ընծիր քո համարը Հայկական բարեբեր հողից եւ արևի շողերից սնված քաղցրահամ խնձորի ջեմը սիրով պատրաստված փխրուն խմորի մեջ, խնձորի ջեմով թխված քաբլիթներ, բոն դեսերտ, բոն ախորժակ Գնումներ կատարելուց առաջ մտեք t-buy.am Համեմատեք, հասկացեք, պատվիրեք Անվճար առաքում, օնլայն ապարիկ, շուկայականից ցածր գներ t-buy.am Նվազագույն գները Հայաստանում Հրթիռը պատրաստ է Շարժիչները ակտիվ Խաղադրույքն ընդունված Խաղա ռակետա Որքան բարձր, այնքան լավ Totogaming.am Մարդու աչքը դուրս գա, անունը դուրս չգա Յոհան Սեբաստյան Հոպար Ասում ես երկու հոգով էին, հա? Պապա, ես արդեն 100 անգամ քեզ պատմել եմ Այո, երկուսով էին Մեկին վնասազերծեցի, մյուսն էլ ինձ զերծեց Ակ ես ուզում եմ հասկանամ, եթե դու ճնշում ունեիր ու պարկած էիր Բա ոնց իմացար, որ մեր տուն լրիվ ուրիշ մարդիկ են մտել Ես ձայներ լսեցի Դուրս եկա, որ տեսնեմ ովքեր են Դե հերիքա արա, նույն բան անընդհատ կրկնեք, դու կզնից ինչ-որ բան եք Что это вы тут делаете? Я молюсь за здоровье моего сына. Не мешайте, пожалуйста. Я ничего не готов. Дядька Орлен, Себастьян ну так классно поет. Պապա, Նատաշան ինչ ասաց? Ասմա, Սեբաստյանը ինչ լավ է երգում, ափսոս մինչև վերջ չես կարողանում երգես, որ հասկանանք ինչ է եղել։ Նատաշային ասա, պապա, որ եթե մի կարողե միկրոֆոն լիներ, ես այնպես հաճույքով կերգեի։ Արա իմ սև սիրտ ձեր վարդագույն թումբան։ La Casa de Papa Հորանց տունը Լսում եմ Սեբաստյան, դա լավ չի, որ Կարլենը քեզ չի հավատում։ Մենք հիմա պետք է ամեն ինչ անենք, որ հասկանանք, թե ովքեր են քո վրա հարձակվողները։ Կարաոկե միկրոֆոնի մասին չմտածես։ Ես հենց հիմա T-Buy-ով կկազմակերպեմ, որ առաքեն։ Come on, babe, come on, давай.
Արա դե տուր էլի, արա, տուր էլի, արա, տուր էլի, արա։ Արա դե ճիշտ են ասում, էլ ես կազինոյի ապարատարա, ոնց որ քոքված girlfriend լինի, արա։ Անընդհատ մեջը փող ես դնում, չգիտես կտա թե չի տա, տվեց թե չտվեց, արա, լավ էլի, արա։ Արա տուր էլի, հալու մի օպե։ Ամրա գնատել, լավ 15-ով մի հատպարության։ Արա ես ինչ արես, արա ես ապարատարա։ Ջոգում ես ինչ ալում։ Your beer, mister, please. Հայկուշիկ, Mr. Please չի, Mr. Michael-ա։ Good joke, mister. Այ եսի։ Լավ էլի, արա, միշիշ դիլիջան արա, վրես $1000 փող նստեց, արա։ Մի րոպե մատալի կենտրոնացի Michael-ը։ Գնաց։ Արա, չեղավ, արա, մի րոպե, 15-ով եմ դրե, 15 լայնս, արա։ Չեպ մի րոպե, այլ շուտ, լավ արա, լիք բրո ես ինչ աղբեր արա, ծխես, Նիկոլա, Հավանայիցա, from Cuba, bro, Javir, հավատում, Մայքլ ջան, ընդհատեմ ձեզ էլի, մի պահ, մի հատ հարցնեմ, Ես ինչա։ Արա աղբոր պես ալիք բրո մի խանգարի, էլի գեմբլ եմ անում ապե։ Բայց գոնե այդ գեմբլին կրում ես։ Արա կարոտել եմ ալիք բրո, իմ արև, ահա որ շատ եմ կարոտել։ Արա երազիս Ամերիկան եմ տենում, հասկանում ես աղբեր։ Արա այն օրը երազիս աղբեր, Starbucks-ում հերթ եմ կանգնե, արա մեկ է տենամ ես դեմս աղբեր, Ռոբերտն ապե, Դենիրո։ Մեկ էլ սենց ֆռում տենամ, արա, ես հետևիս կոմիցը Նիկոլոսնա, Քեյջ։ Արա ասի ես երկու աստիղի արանքը երազանք պայեմ։ Միջև երազանք պայեցի, հետեկա տենամ հակել են իրար մի կիլդի մի տուրու դումփոց։ Ինչ ասում։ Ապեր, բա ինչի համար են իրար հետ կռվում, տենց վիճվում։ Ապե դե որոշում էին ով է ավելի լավ դերասան։ Ապեր մի բան ասեմ, Մայքլ ջան։ Ասաղ բերես։ Ինձ պրոստը թվում է, սիվոլիշ թվում է, որ դու գժվել ես։ Պրոստը թվում է տենց։ Բայց կա ելք կա, ոնց որ ասում են։ Ես ինչ եմ առաջարկում, ապեր։ Արի մի բան դասավորենք, Մայքլ ջան, մի բան մտածենք, քեզ տեղից ոգենք տանենք Ամերիկա, քեզ ու Հայկուշին, Հայկանուշին։ Արի մի հատ չարտերներ էս կազմակերպենք, Տոմսը կճարենք, կգնանք, երեխենը հենց այնտեղ կունենանք, կծնվի երեխեն միանգամից citizen, գրաժդանին, էլի ոնց որ Ամերիկի։ Արա ախր այդ ցավը տանեմ, արա ալիք բրո ջան։ Ախր ես էլ Հայկոն էլ citizen ենք։ Այդ նշանակում է, եթե մեր երեխեն նույնիսկ եթե ծնվի if Չոբանկյարեի չաստի պատի տակ, ապեր այդ երեխեն էլ է citizen ելնելու, հասկանում ես բրո։ Իշոլուտ չէ, էլի։ Այդ երեխեն double citizen կծնվի։ Двойной гражданство կլինի ու մի հատ էլ Ամերիկայի Հանրապետության պատվավոր քաղաքացի։ Ալիք բրո, ես տեղ չեմ ելնում։ Ապեր նոր ուրիշ բաներ ասում, չեմ հասկանում։ Մեկ ասում ես գնում եմ, մեկ չեմ գնում։ Ես Տրիստանն եմ, դու Իզոլդան, դու Մերսեդես ես, ես Նիսան Ծիդան, քո սիրտը գրանիտից էլ ամուր քար է, մի արհամարի իմ սերը նար է, ես կլինեմ քո կյանքի սյունը, միայն թե չխանգարի ինքեր սանտրոսյունը, չէ հոպար, ես ապաշնոր եմ, ես միջին վիճակագրական հայ ժամանակակից պոետ եմ, նարենին վրա հաստատ կծիծաղի։ Calme-toi, Carlinchic, հանգստացիր։ À mon avis, Ամենևին? Non, իմ կարծիքով պետք է փոխել վերջին երկու տողը։ Օրինակ, Et si tu n'existais pas, ես կփոխարինեմ քո կյանքի սյանը, միայն թե չխանգարի ընկեր Սանտրոսյանը։ Օլյալյա, հոպար, օլյալյա,
Դու լրիվ Ժան Նիկոլյա Արտուր Ռեմբոն ես։ Կարլենչիկ։ Հա, հենց այտենց ախպեր։ Ես մինչև ախպեր չիմանամ ես կտակի հարցը ինչ ալնում, ես Հայաստանից գնացողը չեմ, ախպերակ։ Ապեր համաձայն եմ լրիվ քո հետ, պետքա պապայի հետ նստել ու պաբատյանսկի խոսալ լուրջ ես հարցի շուրջ։ Եթե մենք թողնենք գնանք ախպեր ջան, Տիվ Ամերիկու Եվրասիու, այն երկուսը կմնան Օնիկն ու Սեբաստյանը։ Ու վсё, կտակը երկուսի մեջ։ Բարձ։ Հաստատ, արա Ալիկ ջան։ Այ քեզ բան, Սեբաստյանը ինչ կապ ունի այս սուրբ օջախի հետ, ախպերներ։ Ես որոշել եմ, այս տունը ախպերափայ ենք անում։ Կիսում ենք 3 հավասար մասերի։ 70%-ը Մայքլ Բրո քեզ, 70%-ը Ալիկ բրադեր քեզ, այն 70%-ը ինձ։ Արա Օնիկ, ты дурак։ Когда? Сейчас, այ ախպեր։ Դու մտածում ես, որ Սեբաստյանը տենց նայվնի միամիտ տղա է, չէ ախպեր։ Ինքն է կգասի բային փայ ուրա։ Ինչ 70%։ Ոնց ես կիսում։ Արա բայց ախպերներ ջան, Սեբաստյանը ինչ կապ ունի այս տան հետ։ Արա Օնիկ, արա լավ էլի, արա դու էլ արա Երևանցի տղա ես, արա ոնց ինչ կապ ունի ախպեր։ Արա այդ մարդը տան համար դանակով հարվածներ ա կերի, արա։ Ճիշտ է ասում։ Իսկ այդ ժամանակ, երբ որ ինքը հարված էր ուտում, դու մեր փողերն էր ուտում, որ ամեն ամիս մի հատ Մայքլներ ուղարկում, մի հատ ես էի ուղարկում, մի հատ ինքն էր ուղարկում, մի հատ ես էի ուղարկում։ Ճիշտ է։ Բայց հետո во-первых, во-вторых, ախպեր ջան։ Ինչ 70, 25, 25, 25, 25, որ դառնա 100, հասկացա՞ր։ Հալավ տղեկ ջան, բայց քծիվություն եք անում։ Այդ 25%-ը քիչ է։ Եկեք 70-ի վրա բարի չենք էլի։ 70-ը քեզ, 70-ից 70-ը քեզ, 70-ը Սեբաստյանին, ախպերներ։ Արա գժական բիզնես ումն եմ, չէ՞ ախպեր, 7 ոչխարի խելք ունեմ, լուրջ եմ ասում։ Որ գամ Ամերիկա, իրար հետ սանր շուր կտանք։ Արա հələ դու ուզում ես մի արի Ամերիկա էլի ախպեր։ Okay, ախպեր։ Ուզում ես Մոսկվա մի արի։ Okay, ցավ, ուզում ես իջի կուխնյա։ Բրատ, մեկ է գարեջուր բերելի բրծավ։ Սա բերեն։ Ապենայ լավ։ Լավ է, խփել ենք ախպեր։ Ակուդը, սենց խաղեր որ գիտես, ինչի չես կիսվում մեր հետ։ La Casa de Papa, հորանց տունը։ Ես ինչ ես անում, պապ ջան։ Կոֆե ես ուզում, ասա խանութից աղացած կառնենք, կամ էլ աղալ կտանք։ Ձեր աղացած կոֆեն ձեզ ըլնի։ Ու ականջներիդ օղարեք, այսօրվանից սկսած, ես եմ իմ կոֆեն աղալու, ես եմ իմ ճաշը էփելու, ես եմ իմ անկողինը հավաքելու ու ես եմ իմ ատամները լվանալու։ Ինչի պապ ջան, ինչ ա եղել։ Որովհետև ուզում են իմ նկատմամբ նավերջութեն։ Դավերնյութեն։ Պապա, ումից, ինձնից, տենց բան, չհավատաս։ Լալա ջան, դու եմ պատմությունը լսել ես, որ մեկը 3 տղա է ունենում։ Սերիալ, պապ։ Մի րոպե ապաչից բացեմ։ Պատմի։ Սերիալա։ Ուրեմն, այս 3 տղեն հոր ունեցվածքին տիրանալու համար ուզում են հորը Ոնց։ Դե ուզում են արանքից հանեն։ Ում արանքից հանեն։ Աղջիկ ջան, այս 3 տղեն իրանց հորը ուզում են ունեցվածքի ու իրանց արանքից հանեն։ Հասկացա։ Հետո պապա, պատմի։ Հետո օրերից մի օր հայտնվում է 4-րդ տղեն։ Այս հոր համար մի նոր օրաբացում արև է բացվում։ Հերը մտածում է գոնե այս 4-րդը իր հանդեպ նավեր չի դութի։ Նավերնյութի։ Ապրես։ Բայց արի ու տես, որ այս 4-րդ տղու մտքերը մի քիչ ծուռն է։
Իշխանապողությունը ուզում անի, հավաքում է հերոստանգերության 3 լրագրողների ու սկսում աչ ու ձախ, հա? Ու էլ անալի մի խոսամ ինչև ես լսի։ Ու ես հերը հանկարծ հասկանում է, որ ես 4-րդ տղեն իմացել է, որ հերը իր տանը անտիկվարիատ ունի, ու որ սա եկել է գողանալու։ Ոյ, բա հերը դրա մասին ոնց է իմանում։ Շատ անսպասելի։ Եվ քանի որ Լուվրի եւ Մոնմարտրի ճանաչված կոլեկցիոներների հետ մեծ կապեր ունեմ, զբաղվում եմ նաեւ անտիկվար իրերի թանկարժեք նկարների վաճառքով։ Նկարներ ես վաճառում։ Ուե։ Այ քեզ իրար։ Միջև ես լսի։ Օրերից մի օր ես 3 աղբերը ձեր բռնած գալիս են իրանց հոր մոտ, բայց 4-րդը չի գալիս։ Լարձրը ինչի։ Այս 4-րդը վիրավոր առնում, մթում Հանգիստ։ Բաժան, եկել ենք, որպեսզի քո հետ շատ լուրջ խոսանք։ Ասած տղաներից մեծը։ Բաբջան ու ավելի լավ կլինի ոնց որ այս 4-ովս խոսանք էլի, ասենք տենց։ Ու ինչ որ բաներ, ինչ որ մեկին ուզում հասկացնել, միջնեք տղեն։ Լալաջան գնա մի բաժակ կոֆե բերդի խմենք էլի 4-ով։ Իսկ փոքր տղեն կնոջ ուզում էր ուղարկել սուրճի։ Բայց թե փոքր տղուկինը խելացի էր, սերիալ տեսած էր ու չգնաց։ Ես եմ։ Ո ոչ, չեմ գնա։ Ասած շատ խելացի, հարցներից ամենագեղեցիկը եւ սկեսրայրի կողմից ամենասիրելի հարցը, այսինքն ես էլի։ Չեմ ճոգում սերիալ է ես։ Ասում բանն ենք խոսալու բաժան։ Արավայ կովը գծի մեզ տեղ է կարա։ Պապեսի չեք յատեք սարքե վերեկներս կայֆավատ է կլնում 2-2։ Բայց мне кажется, որ դու ու աղբորկինովնան немного не вменяемые։ Դու ճիշտ ես ասում, լրիվ նիմացիլնիսի եք ստացել։ Ուրեմն հիմա ես կլոունությունը վերջ ասում եք, որովհետև իմ համար պարզա ու հասկանալի ինչի եք եկել ու ինչ եք ուզում։ Հիմա ուշադիր լսեք։ Ես կտակում ոչ մի փոփոխություն չեմ անելու։ Ես մնալու եմ իմ ասածին ու կրկնում եմ։ Կտակում առաջին տեղում մինչև հիմա օնիկն է, որովհետև օնիկս Կարլենչիկ ունի։ 100% պապջան։ 70%։ Են 25 գծես են 70-ից էլ։ Իսկ այդ տոկոսը ձեզ ձեռա տալիս։ Չէ, ախպեր։ Չէ, հարմար չի։ Դե հելեք ու Наташа Джан, как я обещал, бабе мороженое Марьянна, а детям стихотворение. Спасибо, Карленчик. Слушай, пока ты бегал за мороженым, я здесь как раз тебе пару строк сочинила. Слушай, я вас любил. Любовь еще, быть может, в душе моей угасла не совсем. Браво! Браво! Но пусть она вас больше не тревожит. Я не хочу печалить вас, Наре. Гениально! Превосходно! Спасибо, Наташа. Ну что ты, мой зайчик, не надо. Я для тебя на все готова, ты же знаешь. Наташа Джан, а где твои кудрявые волосы и бакенбарды? Какие кудрявые волосы, какие бакенбарды. Карленчик, ты что, я не прчет и не кучуч. Как? Ты не Пушкин? А сочиняешь как Пушкин. Ну ладно, ну извини, Карленчик, ну я хотела как лучше, а получилось как всегда. Спасибо, хоть на этом. Карленчик, скажи, пожалуйста, а что значит «Им се всирта ко вартангуин тумбан»? Это то, что ты написала для меня.
La Casa de Papa, հորանց տունը։ Լավ է էլի, խաղադրի կանելուց երբեք չեմ սխալվում, նամանավան տոտո ռակետոնում։ Մարդ կա, այսօր մի կիլոմետր չի քշել, բայց իրիկունը կգա, կասի սոված մեռա, ինչ կա ուտելու։ Մարդ էլ կա, որ հեսա կարող է ներվայնանը գնա, էլ հաջորդ օրը չգա, էլ մի օրն է գա կնիկի իրան ուտի։ Մարդ կա, որ դուրը ջարդում ա, մի հատ գնատեսով այդ վայրենին։ Օնա ջան։ Արա խճո ջան, ինչ ես հետևի ոտերով դուրը ջարդում։ Խաչիկ եղբայրս ի՞նչ նեղություն, այ մարդե շնորհքով մարդն ուրիշ ա էլի։ Լալա քույրիկ։ Կատակ արեցի, ասի մի քիչ ձեզ ուրախացնեմ։ Սեբաստյանը ո՞նց ա։ Լավ ա, մերսի խճո ջան, լավ ա, ամեն ինչ նորմալ ախպեր։ Մի րոպե, դու որտեղից գիտես, որ Սեբաստյանը լավ չի, որ բան ա պատահել։ Ճիշտ է ասում ա։ Դե ո՞նց ասեմ։ Սևան չեր եկել, չէ՞։ Դուք եք ասում ճնշումն ա բարձրացել։ Հա, այդ ուրիշ բան։ Լալա քուրիկ հիշում ես խճոն ինչ պատիվ տոնես մեզ։ Տարավ երկու օրով Սևան լավ հավասով քեֆ արեցի, խճո ապրես։ Հալալ եկես լուրջ եմ ասում։ Եպես էլի տենց անակնկաններ անելու մեր հանդեպ։ Օնո ջան, հունվարի կոմերը կգնանք Սևան, էլի մի լավ քեֆ կանենք, ուրախանանք, ուտենք, խմենք սենց։ Սովա։ Գիտեք դատարկ եմ եկել։ Մի րոպե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս տիբայով պատվիրված կարոկե միկրոֆոններն, հա։ Այո։ Բերեք դետա։ Օնիկ ջան, Լալա ջան, այս փոքր միկրոֆոնով, բայց մեծ սրտով ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Լավ մնացեք։ Աջո, ախպեր ջան։ Արես ինչ պետք է անենք, Լալա։ Արես աննորմալ է ստվել լրի։ Բայց ինչի աննորմալ։ Նվերանում աննորմալ ա, Սևանատանում աննորմալ ա։ Ես չեմ հասկանում ձեր աննորմալ ընտանիքում ինչը որ նորմալ ա, աննորմալ ա։ Come on։ Մայքլ ջան, նայ ախպեր ջան։ Կամ ես հիմա զառը քսում եմ, հաղթում եմ քեզ, դու ինֆարկտ ես ստանում, ու ես իմ 20 հատ քաբաբը չեմ ստանում, կամ ես քսում եմ զառը, կրում եմ քեզ, ու իմ 20 հատ քաբաբը կրում եմ, ստանում եմ այսինքն, ասա։ Ցիլը։ Պատրաստ ես։ Смотри, что делает։ Оп! Давай կովը կծից, արա զառերը, արա։ Ալիկ բրո, Ադանա, ինձ թվում ա դու Էլ Ֆարուխա ինչա։ Արա դրան էլ ես մի հատ նորմալ թիվ կրե։ Միջևը մի ձերի աշխատցնում ես ախպեր։ Откуда ты знаешь это? Մի բան խափում ես ախպեր, չի նիսեն։ Майкл ջան, не волнуйся, все нормально, ախպեր ջան։ Հիմա որպեսի ուժը հետ վերականգնես, ես քեզ բոնջես հերթ ախպեր ջան։ Մի հատ լիսկավորվի, մի հատ ընդհանուր ներս արա, որ դու մի հատ կրեմ։ Արա այս լամպեշկեքը ոնց է ներվերիս ազդում չես պատկերացնում։ Արա Օնիկ, վերցրել ես սաղ փողոցի լամպեշկեքը հավաքի, բերե կախելաստ է, ռոմանտիկա էլի, ինչա որ լալայի սիրտը շահի։ Դուրակ էլի արա։ Ոնց եք ասում է, բան եմ, պատկաբլուտնիկ, կապլու։ Պատկաբլուշնիկ։ Բայց մի ուրիշ հադար է, պատլամպեշնիկա է։ Հավայ ախպեր ջան, մի հատ շարենք։ Հավայ, մի հատ։ Հոպար ջան, վերջացրեցիք։ Ասա Գարլենչիկ։ Չես մոռացել, չէ՞ որ ինձ պետք է օգնեի Նարեի համար Սիրիային քարատող գրեի։ Այ ախպեր բաղամ, ախր դու գիտես, որ ես խմած եմ ելնում։ Դու գալիս ես ինձ բան ես ուզում, ես քեզ բանը տալիս եմ, բայց դա ինձ ձեռ չի տալի, տենց հասկանում ես։ Майкл ջան, այսինքն Listen, Майкл, я хочу тебе сделать предложение, от которого ты не сможешь отказаться целиком. Godfather, Ջանım, I must kill Salonso։ Չէ ցավտանեմ, no, Майкл, ոչ մի գրակոց, не надо ничего։ ասում պեչի, պահ ես ինքը։ Ախպեր ջան, նայ, Майкл ջան, ես ինչ եմ առաջարկում, դու քո կողմից ստիշոկ ես նվիրում Սիրիային Գարլենչիկին, իսկ ես այն 20 հատ քյաբաբը ջրում եմ։ Ասա։ Դիլ ախպեր ջան։ Կարմենշիկը լետ նոտպետ բաց գերի, ուրեմն նա ինչ եմ հորինում, հենց հիմա շուտ։ Քամի փչի, տար ինձ, շալա, յարիս կողքին տար ինձ։ Փչում է հովը սարից, կանչում է սիրահարին։ Արա, знакомое что-то, знаешь? Հələ մի քիչ զեն տվեք էլի։ Արա, я слышал это։ Չէ, спасибо։ Օրերը ցուրտ են, առանց ինձ, առանց քեզ, խոսքերը փուչ են, առանց ինձ, առանց քեզ։ Бейонсе, я же говорю, լսել եմ միտեղ։
Ջոգի Կարլենչիկ ոտի վրա ինչ հորինեց, it's fantastic, bro։ Молодец, Սավոտ։ Մերսի հոպար ջան։ Ջան, ապրես։ Էս հաստատ նարեին դուր կգա։ Նա, եթե անգար դուր չգա, էլի լիքը կգազ երկր կա, գրեն կտանես։ Կարլենչի քլարիստը։ Ну что, մի հատ էլ պարտիա։ It's a big stress. Այդ վլեմնացել է 2 հատ։ 2 հատ։ Մի րոպե, Մայքլ ջան, մի րոպե։ Պալաշի, ну-ка, холодное оружие, պալաշի, բանը հացի։ Ականուշյան, մի հատ հարց եմ տալի ինձ ազնիվ պատասխաներ։ 2 հատ է հաստատ մնացել։ Раз, два։ Մայքլ ջան, ինչ եմ առաջարկում։ 2 հատ всего մնացել։ Արի մի հատ նախավերջին անգամ обнимемся, ու всё, ու փոքրենք ստերես։ Давайте обнимемся։ Կարլենչիկ։ Հա, պապի։ Էս ինչա։ Էս ումնա ու որտեղից։ Պապի կներես, հա ուզում էի ասեի մոռանում էի։ Մեր ընտանիքի մասին ուզում եմ վավերագրական ֆիլմ նկարեմ, տեսախցիկներ եմ տեղադրել, որ ռեալ կադրեր ունենա։ Իսկ որտեղ ես տեղադրել։ Հələ որ մենակ Բաքում։ Իսկ երբ ես տեղադրել։ Հələ որ մենակ Սևան գնալուց առաջ։ Այսինքն որ մենք գնացել ենք Սևանես, ամեն ինչը միացրածը, որ ես քո տաղանդավոր կյանքին մեռնեմ, ես քո խելոք ջոնին մեռնեմ, լսի լավ, հիմա տենում ես այն ժամանակ, որ մենք տանը չենք եղել, դիրը, Սեբասյանս չէր խապում, արա ես էր այդ խեղճ տողուն։ Պապի, հաստորեն լավ բան եմ արել, որ տեսախցիկ եմ տեղադրել Բաքում։ Լավ բան ես արել, արա, պապին ուտի են օբյեկտիվը տուտ է։ Արա, ռանի տմը պաչ է, սարո։ Պապի, դե… Ինչ։ La Casa de Papa, հորանց տունը։ Արի նասիտ մեղեն, սարի լալա բոյիտ մեղեն, արի նասիտ մեղեն, սարի լալա բոյիտ մեղեն, սարի լալա կեսեն սաչու, օշորով նասիտ մեղեն, մանգալու է մանև գարի, սարի լալա բոյիտ մեղեն, Ռեքս, այ բան եմ ասում, Ռեքս, այ մերն ջան, Ռեքս կնապ էր, Ռեքս կնապ էր, Ռեքս, մարդու չասես,
Ահա թե որտեղ է թաքնված շանձվերը, շանգլուխը։ Գարլեն Քյութոն։ Փաստորեն այդ Ֆաբերժեի ձվերը իրականում կան։ Ես չէի հավատում, բայց պապիկս իսկապես արվեստի մեծ սիրահար է։ Ինչպես ասել է մի քրեական գործի սկզբնաղբյուր, վերջը լավ լինի։ La Casa de Papa, հորանց տունը։ Ուղեղս 1000-ի վրա աշխատում է, 7 ոչխարի խելք ունեմ։ Լսի։ 7 ոչխարի խելք ունեք։ Խնդրել է։ Ապա որ դուցա ձեզ մոտ հուսնում է տառը։ 7 ոչխարի խելք ունեմ։ Այսինքն եթե նույնիսկ ախպեր մեր երեխեն ասենք օրինակ չոբան չարայի չասնիկող կծվի։ Չէ, բայց էլ որոշենք որտե ծվի։ Արա հալիկ բրո ցավը տանեմ, ինչ ես խոսում։ Ես էլ Հայկոն էլ citizen ենք։ Մագոյ է Հայկո։ Քաղաքապետ։